Խաղաղություն ձեզ սիրելի եղբայրներ, քույրեր, սրտանց ասենք փառք մեր Տեր Աստծուն։ Թող Տիրոջ Սուրբ Հոգին այսօր կենթանի խոսքը մատակարարի մեզ, որպեսզի մեր հոգիները ուրախանան Աստծո կենթանի խոսքով, լսվենք հույսով, հավատով, որ շուտով մեր Տերը կգա եւ ամեն բան իր տեղը կդնի։ Մեր հոգևոր շինության համար ես ուզում եմ կարդալ հայտնության 6-րդ գլուխ 9-10 համարները։ Ու երբ 5-րդ կնիքը բացավ, սեղանին տակ տեսա այն մարդոց հոգիները, որոնք սպանված էին Աստծո խոսքի համար, ու անոր վկայությանը համար, որ իրենք ունեին։ Եվ մեծ ձայնով աղաղակեցին ու ասին. «Ով սուրբ ու ճշմարիտ Տեր, մինչև երբ չես դատեր ու մեր արյունին վրեժը երկրի բնակիչներեն պահանջեր»։ Մի համարել կարդանք. «Եվ ջերմակ հանդեսներ տրվեցավ անոնց ու սվեցավ անոնց, որ քիչ մատեննալ հանգչին, մինչև անոնց ծառայակիցները ու անոնց եղբայրները լման լան, որոնք իրենց պես պիտի սպանվեին»։ Ուրեմն պիտի խոսենք այս սեղանի տակի հոգիների մասին, որոնք սպանված էին եւ բողոքում էին եւ ասում էին. «Ով Տեր, մինչև երբ չես դատեր ու մեր արյունին վրեժը երկրի բնակիչներեն պահանջեր»։ Եվ նրանց տրվեցավ սպիտակ հանդերձները եւ ասվեցավ, որ մի քիչ էլ հանգչին, այսինքն մի քիչ էլ հանգստանան, մինչև որ իրանց եղբայրները լման լան, այսինքն թիվը լրանա, այդ զոհվածների թիվը լրանա, որոնք իրենց պես պիտի սպանվեին, այդ սպանվողների թիվը լրանա։ Սիրելի եղբայրներ, քույրեր, մենք այստեղ կարծես թե մի տեսակ հակասություն ենք տեսնում։ Մի կողմից այստեղ ասում է, որ ուրեմն ով սուրբ, նորից եմ կարդում 10-րդ համարից, ով սուրբ ու ճշմարիտ Տեր, մինչև երբ չես դատեր ու մեր արյունին վրեժը երկրի բնակիչներեն պահանջեր։ Այստեղ մենք տեսնում ենք, որ կարծես թե այս հոգիները պահանջում են, որ իրենց արյունի վրեժը, ովքեր որ իրենց սպանել են, իրենց ասենք տանջել են, սպանել են, որ Աստված նրանց հետ վրեժ լուծի։ Բայց իրականում հիմա խորանանք եւ կտեսնենք, որ մենք ճիշտ չենք հասկանում եւ իմաստը մենք ավելի խորը կտեսնենք։ Նախ ասեմ, որ Աստծո խոսքը մեզ սովորեցնում է, որ մենք երբեք վրեժխնդիր չլինենք։ Օրինաց 32-35-ում, օրինաց 32-րդ գլուխ 35 խոսքում, այսպես է ասում. «Իմ սե վրեժխնդրություն ու հատուցումը, անոնց ոտքը սահմանած ժամանակին պիտի գլորի, բացի անոնց կորստյան օրը մոտ է, ու անոնց գլխում գալիքները կարտորան»։ Ինչ որ իրանց գլխին պիտի գա, կարտորան, շտապում են իրանց գլխի գալիքները գալու։ Եվ հիմա սիրելիներս, մենք տեսնում ենք, որ ուրիշ տեղերից կարող ենք շատ կարդալ, որ Տերը չի ուզում, որ մենք վրեժ լուծել, վրեժխնդիր լինենք։ Երկրորդ Թեսաղոնիկեցիս առաջի գլուխ 6-8 համարներում կարդում ենք, երկրորդ Թեսաղոնիկեցիս առաջի գլուխ 6-8 համարներում կարդում ենք. «Քանզի Աստծո առջև իրավունք է ձեզի նեղություն տվողներուն նեղություն հատուցանել»։ Իրավունք ասա, այսինքն նաև Աստծո արդարությունն է պահանջում, որ մեղքը պատժվի։ Սա Աստծո արդարությունն է պահանջում, բայց ոչ մեր արդարությունը։ Աստծո առջև, ուրեմն նորից եմ կարդում, ձեզի իրավունք է ձեզի նեղություն տվողներուն նեղություն հատուցանել եւ ձեզի նեղություն կրողներուդ մեզի հետ հանգիստը Տեր Հիսուսի երկինքի հայտնվելու ատենը իր զորավոր հրեշտակներով է։
եւ ձեզի նեղություն կրողներուդ մեզի հետ հանգիստ Տեր Հիսուսի երկինքեն հայտնվելու ատենը իր զորավոր հրեշտակներով Այսինքն Աստծո արչև իրավունք է սա իրավունքն է Աստծո գործն է եւ սա իրավունքով է որ նեղություն տվողներուն նեղություն հատուցվի բայց ոչ թե մենք Եթե մեկը մեզ նեղություն է տվել ոչ թե մենք պետք է նեղություն տանք այլ մենք պետք է այդ նեղությունը կրենք Եվ եթե մենք այդ նեղությունը կրում ենք մտնում ենք հանգիստը դրա համար էսպես ասում հաջորդ համարը 7-ը եւ ձեզի նեղություն կրողներուդ մեզի հետ հանգիստ ով որ նեղությունը կրում է նա մտնում է հանգստի մեջ Տեր Հիսուսի երկինքեն հայտնվելու ատեն իր զորավոր հրեշտակներով է Ուրեմն Աստծո խոսքը մեզ սովորեցնում է որ մենք ուրեմն վրեժխնդիր չլինենք վրեժխնդրությունը իմս է նույն մի ուրիշ տեղ էլ կարդամ հայտնության 12:19-ում կարդում ենք հայտնության 12-րդ գլուխ 19 խոսքում այսպես է ասում ուրեմն 12:19 Չներողություն ոչ թե հայտնություն, այլ Հռոմեացիս հավանաբար, Հռոմեացիս 12-րդ գլուխ 19 խոսքը Սիրելիներ, վրեժխնդրություն մի ինեք ձեր անձերու համար, հապա բարկության տեղ տվեք Վանզի գրված է վրեժխնդրությունը իմս է, ես պիտի հատուցանեմ կսետերը։ Ուրեմն սիրելիներս, վրեժխնդրություն մի ընեք ձեր անձերու համար։ Հապա բարկության տեղ տվեք, վասզի գրված է վրեժխնդրությունը իմս է, ես պիտի հատուցանեմ կսետերը։ Այստեղ կարճ մի փոքր ասեմ, որ հետո մենք հիմնական սրա վրա չպետք է կանգնենք, որ այստեղ ինչի ասում բարկության տեղ տվեք ասում է վրեժխնդրություն մի անեք ձեր անձերու համար, այսինքն եթե մեկ ինձ վիրավորել է, ինձի ասենք չար բան արել իմ նկատմամբ, ես վրեժխնդիր չլինեմ նրա նկատմամբ, իմ անձի համար վրեժխնդիր չլինեմ։ Հապա ասում է բարկության տեղ տվեք։ Ինչի ասում բարկության տեղ տվեք։ Երբ որ ասենք մեկը մեզ վիրավորեց, մեկը մեզ սպառնաց, գործից հանեց, չգիտեմ ինչ արեց, ասենք մերկացրեց շատերի առաջ, ու մենք դրա պատճառով բարկացանք։ Այդ բարկանալուց հետո մարդու մեջից էներգիա է դուրս գալիս, սպառվում է մարդը։ Բարկանալուց հետո հանգստություն է գալիս, ու դրանից հետո այլևս չպետք է մտածես վրեժխնդրության մասին։ Դրա համար ասում բարկության տեղ տվեք։ Երբ որ փոքր բարկության տեղ ես տալիս, քո մեջից այդ ցասումը դուրս է գալիս, եւ Նրանից հետո այլևս դու չպետք է մտածես վրեժխնդիր լինելու մասին։ Մարդկա համ բարկանում է, համ էլ մտածում է վրեժխնդիր լինելու համար։ Բայց Տերը ասում է, որ բարկության տեղ տվեք, այսինքն դու չես կարող այնպես դու երկրի վրա ես դեռ, չես կարող անենց Հիսուսի նման լինես, որ չբարկանաս։ Այո, կարող ես բարկանալ, բայց ոչ թե ուրեմն մեղք գործել։ Միտեղ էլ ասում է, երբ բարկանում եք, մեղք մի գործեք, չէ՞։ Այսինքն, այնպես բարկացեք, որ մեղք չլինի դրա մեջ։ Բարկանաս հանկարծ մի բան գլխին խտես, կամ մի բան տես, բաներ չի ասում։ Այսինքն, բարկանալ, բայց ոչ մեղք գործել։ Հիմա սիրելիներս, իմ խոսքը սրա մասին չի լինելու, բայց ես ուզում եմ նաև օրինակ բերել, որ մեկ օրինակը բավական է, որ տեսնենք, որ նաև Աստված ոչ միայն ասում է, այլ Աստծո մարդը, Դավիթը, որ Աստծո մարդն էր, վրեժխնդիր չեղավ։ Դավիթը մենք կարդում ենք ուրեմն Առաջի թագավորաց 24-րդ գլուխ 12-13 համարներում Առաջի թագավորաց 24-րդ գլուխ 12-13 համարներում Եվ հետո 26-րդ գլխից էլ կկարդամ Տեսեք Առաջի թագավորաց
24-րդ գլուխ 12-13 համարներում։ Ուրեմն սա այնտեղն էր, որ Սավուղը հետապնդում էր Դավիթին եւ 3000 ընտիր զորք էր հավաքել, որ Դավիթին բռնի։ Եվ եղավ, որ Դավիթը Սավուղը հարկավորության համար մտավ քարանձավը, որտեղ Դավիթը իր պես զորքով, իր զինվորներով այդտեղ էր պահվրտում, եւ Սավուղին հարկավորություն եղավ, որ մտներ քարանձավը։ Երբ որ մտավ քարանձավը, ուրեմն 5-րդ խոսքից կարդում ենք. Եվ Դավիթի մարդիկ անորսին, ահա Տիրոջը քեզի ըսած օրը ասիկա է, թե քո թշնամիդ քո ձեռքդ պիտի մատնեմ։ Տեր իրոք ասել էր, որ քո թշնամիդ քո ձեռքդ պիտի մատնեմ, եւ քո աշկերուդ հաճո երևցածը էր անոր։ Սրանք կողքի մարդիկ խորհուրդ են տալիս Դավիթին։ Ինչ են ասում։ Ահա այդ օրն է, որ Աստված ասել է, քո թշնամիդ քո ձեռքդ պիտի մատնեմ։ Ահա Սավուղը եկել է, ամբողջ կյանքում քեզ հալածել է Սավուղը։ Հիմա Տերը տվել է քո ձեռքը։ Դե ուրեմն ինչ արա։ Մի հատ գլուխը կտրի։ Այս խորհուրդ էին տալիս Դավիթի զինվորները, բայց տեսնենք Դավիթ ինչ ասեց։ Ուրեմն եւ Դավիթ ելավ ու Սավուղի վերարկուին ծայրը գաղթուկ կտրեց։ Բայց անկե ետքը Դավիթի սիրտը խղճաց Սավուղի վերարկուին ծայրը կտրելու համար։ Անկան վերարկուի ծայրը կտրելու համար Դավիթի սիրտը խղճաց։ Ու իր մարդոցը սավ, Աստված չնե, որ Տիրոջ օծյալին, իմ Տիրոջս այս բանը անեմ, ձեր անոր վրա երկնցնելով, քանզի անիկա Տիրոջ օծյալն է։ Եվ Դավիթ այս խոսքերով իր մարդիկը զսպեց ու զանոնք չթողեց, որ Սավուղի վրային հարձակվին, եւ Սավուղ քարայրեն դուրս ելավ ու իր ճամփան գնաց։ Անկե ետև Դավիթ ալ քարայրեն դուրս ելավ ու Սավուղի ետևին կանչելով սավ, ով Տեր իմ թագավոր, ու երբ Սավուղ ետին նայեցավ, Դավիթ երեսը գետին ծռելով երկրպագությունով, եւ Դավիթ ասավ անոր. Ինչու համար մարդոս խոսքը մտիկ կնես, որոնք քեզի կսեն, թե ահա Դավիթ քեզի չարություն անելու կջանա։ Տեսեք, ստեղ Սավուղին ասում է, ինչու համար մարդկանց խոսքը մտիկ կանես։ Որոնք ինչ են ասում այդ մարդիկ։ Որոնք քեզի կսեն, թե ահա Դավիթ քեզի չարություն անելու կջանա։ Մարդիկ քեզ ասում են, որ Դավիթ ուզում է քեզ չարություն անի։ Այսինքն Դավիթը այստեղ Սավուղին ասեց, ինչու ես մարդկանց խոսքը լսում։ Մենք տեսնում ենք, որ Դավիթի մարդիկ էլ Դավիթին խոսք ասեցին, բայց Դավիթը չլսեց։ Որտեղ Դավիթը աստծոյալ մարդն էր։ Ինչպես Սոս եղբայրը ասեց, Դավիթը լսեց այդ օծությանը, որ իր վրա կար։ Ոչ թե մարդկանց լսեց, մարդկանց խորհուրդներուն, որտեղ մարդկանց խորհուրդները մարմնավոր են։ Եվ մահ կա մարմնավոր խորհուրդների մեջ։ Եվ այսօր քո աշկերուդ կտեսնեն, որ Տեր այսօր քարայրի մեջ քեզ իմ ձեռքս մատնեց, ուսին, որ քեզ մերցնեմ, բայց ես քեզի խնայեցի, ուսի, ես իմ ձեռքս իմ Տիրոջս չեմ երկնցնել, քանզի անիկա Տիրոջ օծյանն է։ Փառք Տիրոջը եղբայրներ քուրեր։ Մենք տեսնում ենք, որ Դավիթը վրեժխնդիր չեղավ, որովհետև Դավիթը Տիրոջ օրհնյալն էր, Տիրոջ զավակն էր։ Սուրբ Գիրքը Գործք առաքելոց 13:22-ում ասում է, որ Դավիթը Աստծո սրտին հաճելի մարդ էր։ Թեպետ Դավիթը մեղքեր գործեց, եղբայրներ քուրեր։ Բայց այդ մեղքերը նրա ցույց է տալիս նրա պարտությունը, նրա անկարողությունը մեղքերի հանդեպ։ Բայց Դավիթի հավատքը այնպիսին էր, որ բոլոր ժամանակների մեջ նա միայն Տիրոջն էր վստահում։ Միայն Տիրոջ հետևից էր գնում։ Ուստի մենք տեսնում ենք, որ Դավիթը վրեժխնդիր չեղավ։ Մի ուրիշ տեղ էլ 26-րդ գլխի առաջին թագավորաց 26-ի 6-12 համարներում, առաջին թագավորաց 26-ի 6-12, սա էլ այնտեղն է, որ Սավուղը իր զորքով, ուրեմն պարկած էր, ասենք իր դաշտի մեջ ինչ-որ պահված էին,
Ուրեմն առաջին թագավորաց 6-12 համարներում 26-րդ գլխի մեջ, ուրեմն 26-րդ գլուխ 6-12 համարներում, այսպես է ասում. Եվ Դավիթ պատասխան տավ Գետացի Աբիմելեքի ու Հովաբի եղբորը Շարոյի Աբեսայիսավ, ով ինձի հետ Սավուղի քով բանակը կիջնե։ Սավուղը բանակ էր դրել իր զորքով, եւ հիմա Դավիթն ասում է, ով կգա իմ հետ, որ մտնենք բանակի մեջ։ Եվ Աբեսը ասավ, ես քեզի հետ կիջնեմ։ Եվ Դավիթ Աբեսայի հետ գիշերով ժողովրդի մեջ մտավ, ուրեմն Դավիթը Աբեսայի հետ էր կողքով մտան այդ ամբողջ բանակի մեջ։ Ուրեմն եւ ահա Սավուղ կարգերուն մեջտեղ է պարկել ու կքնանար։ Անոր նիզակը գլխունքով գետինը ցցված էր։ Եվ աբեներ ու ժողովուրդը անոր բոլորտիքը պարկել էին, այսինքն իր զորապետ եւ ժողովուրդը։ Եվ Աբեսա Դավիթի սավ, Աստված այսօր քու թշնամի քու ձեռքդ մատնես, նորից նույն խոսքերը, ինչպես մի քիչ առաջ կարդացինք, առաջ թագավորոց 24-ում, քարայրի մեջ։ Նորից ասում է, հիմա քո թշնամին քո ձեռքն է մատնել։ Ու հիմա թող տուր, որ նիզակով մեկ անգամին գետինը ցցեմ զանիկա, ու չկրկնեմ հարված, այսինքն մի անգամից սպանեմ, երկրորդ անգամի կարիք չլինի։ Սա ասեց Դավիթի զորապետը, Աբեսան։ Բայց Դավիթ Աբեսայիսավ, զանիկա մի մերցներ, քանզի տիրոջ օծյալին, ով կրնա ձեր երկնցրել ու անմեղր լար։ Տիրոջ օծյալի դեմ, ով կարողա ձեր քվեսնել եւ անմեղ լինել։ Եվ Դավիթ սավ, Տերը կենթանի է, որ անիկա Տերը պիտի զարնե, կամ անոր ատենը պիտի գա ու մեռնի, կամ թե պատերազմի մեջ պիտի մտնե ու մեռնի։ Ահա սա Դավիթը ասեց իմաստուն լինելով, ասում երբ որ կգա ժամանակը, դան կմեռնի, կամ էլ կմտնի պատերազմի մեջ ու պատերազմի մեջ կմեռնի։ Այսինքն մենք տեսնում ենք սիրելիներ օրինակներ էլի շատ կարելի է բերել, որ Տերը մեզ սովորեցնում է, որ մենք վրեժխնդիր չլինենք եւ Աստծո մարդիկը երբեք վրեժխնդիր չեն լինում։ Բայց այստեղ մենք կարդացինք, որ սեղանի տակի հոգիները նրանք աղաղակում էին եւ ասում էին. Տեր, հայտնության 6:10, որ սեղանի տակի հոգիները, որ ասեցին, նորից եմ կարդում այդտեղ է հայտնության 6-րդ գլուխ 10-րդ խոսքը 9-10-ը։ Ու երբ 5-րդ կնիքը բացավ, սեղանի տակ տեսան մարդոց հոգիները, որոնք սպանված էին Աստծո խոսքին համար ու անոր վկայությանը համար, զոր իրենք ունեին։ Եվ մեծ ձանով աղակեցին ուսին, ով սուրբ ու ճշմարիտ Տեր, մինչև երբ չես դատեր ու մեր արունին վրեժը երկրի բնակիչներին պահանջեր։ Եվ ճերմակ հանդեսներ տրվեցավ անոնց ու սվեցավ անոնց, որ քիչ մատնենալ հանգչին, մինչև անոնց ծառայակիցները ու անոնց եղբայրները լման լան, որոնք իրենց պես պիտի սպանվեին։ Այսինքն մի քիչ համբերեք, մի քիչ հանգստացեք, հանգչեք, այսինքն հանգստացեք, մինչև որ թիվը լրանա, սպանվածների թիվը լրանա, եւ ուրեմն որոնք իրենց պես որոնք պիտի սպանվեին, այդ թիվը պիտի լրանար։ Հիմա սիրելի եղբայրներ, քուրեր, մենք այստեղ տեսնում ենք, որ այդ բանը այդ սպանվածների հոգիները, որոնք Աստծո խոսքի համար էին սպանված, Քրիստոսի վկայության համար էին սպանված, բայց նրանք կարծես բողոքում էին, բա Տեր, ինչու չես դատում։ Հիմա սիրելիներս, այստեղ եթե եկեք ուշադիր կարդանք այստեղը, ուշադիր որ կարդում ես, քեզի շատ բաներ է բացվում։ Տեսեք ինչ էին ասում նրանք։ Եվ մեծ ձայնով աղակեցին 10 համարը ուսին, ով սուրբ ու ճշմարիտ էր, մինչև երբ չես դատել ու մեր արունին վրեժը երկրի բնակիչներեն պահանջեր։ Այսինքն այստեղ ասում է երկրի բնակիչներեն, ոչ թե մեզ սպանողներից ինչի չես պահանջում, այլ ամբողջ երկրի բնակիչներեն ինչու մեր արյան վրեժը չես պահանջում։ Եվ սրան զուգահեռ, եթե մենք կարդանք հայտնության, ուրեմն հայտնության 19-րդ գլխի առաջի երկրորդ համարները տեսեք, եւ անկե ետքը շատ բազմության մեծ ձայն մը լսեցի երկինքը սելով, Ալելույա, փրկություն ու փառք եւ պատիվ ու զորություն մեր Աստծո, ված ճշմարիտ ու արդար են անոր դատաստանները, քանզի դատեց այն մեծ պորնիկը, որ իր պորնիկությունով երկիրը ապականեց ու իր ծառաներուն արյան վրեժը անոր ձեռքեն պահանջեց։
Այսպես տեսնում ենք, որ Աստված իրոք իր ծառաների արյան վրեժը ինքն է անում։ Եվ դա անում է Աստված։ Երբ որ գալիս է ժամանակը, դատում այն մեծ պոռնիկ, ով այդ մեծ պոռնիկը։ Այդ մեծ պոռնիկը դա Բաբելոնն, այսինքն այսպես ասենք համաշխարհային էկումենիկ եկեղեցին, որոնք կարծես թե միավորում են իբր թե բանեն, Աստծուն են ընդունում, էկումենիկ շարժման արդյունքն է այս էկումենիկ եկեղեցին, որոնք ուրեմն հնարում են նոր կրոն եւ որոնց համար Աստված բոլորի համար թե մուսուլման, թե քրիստոնյա, թե բուդդայական, բոլորի ասում եք Աստված կա, բոլորի Աստվածն էլ մեկ է։ Մեկ կրոն է եւ հատուկ կրոն են ստեղծելու, որպեսզի մարդիկ միայն այդ կրոնին երկրպագեն։ Մեծ պոռնիկը դա համաշխարհային եկեղեցին է, ճակերտավոր եկեղեցին, որ շատ ջրերի վրա կնստի։ Եվ մեծ պոռնիկը գազանի վրա նստած էր, որ կարմիր շորեր էր հագել։ Հիմա տեսեք եղբայրներ քուրեր, այդ մեծ պոռնիկի ձեռքին ասմակար 19-րդ գլխում ներողություն 17-րդ գլխում Հովանու հայտնության ասма եւ զիս եւ կինը ծիրանի ու կարմիր հագած էր, այդ կինը այդ գավոր գազանի վրա նստած էր, դուք սկզբից կկարդաք, որ ավելի պարզ լինի։ Եվ զարդարված էր ոսկե ու պատվական քարեր ու մարգարիտներով։ Եվ իր ձեռքը ոսկե գավաթ ուներ պղծություններով ու իր պոռնոկությանը անմաքրություններով լեցուն։ Հետաքրքիր է, ձեռքին ոսկի գավաթ է, կարծես ոսկին աստվածության խորհրդապատկեր, բայց այդ դրաներս ինչ էր։ Դրաներսը պղծություններ եւ ինչ։ Պղծություններ եւ անմաքրություններ։ Ուրեմն Աստված գիտի ժամանակը դատելու, գիտի ժամանակը վրեժխնդրության, եւ դրա համար Ամոսի մարգարության 5-րդ գլխի 9-րդ խոսքում, Ամոսի մարգարության 5-9-ում Աստված գիտի եղբայրներ քուրե զորավորի վրա հանկարծ կորուստ կբերի, որ ինքը չի իմանա։ 5-րդ գլուխ 9-րդ խոնդ 8-ից կարդամ։ Փնտրեցեք Զանիկա, որ բազմաստեղ ու հայ կշինեց, ու մահվան ստվերը առավոտյան լույսի կդարձնե, եւ ցորեկը գիշերվան պես կմտնեցնե, եւ ծոուն ջուրերը կկանչե, ու զանոն երկրի երեսին վրա կթափե, անունը Եհովա է։ Եվ 9-րդ խոսքը տեսեք ինչ ասում, որ զորավորի վրա հանկարծ կորուստ կբերե, հանկարծ կորուստ կբերե, ու կորուստը մինչև ամրոցը կհասնի, հանկարծ կլինի այդ կորուստը։ Դու չես իմանա որտեղից եկավ։ Ի ժողովող 11-ում ինչ ասում, ժողովող 11, որտեվ գենշ գործերի վճիռը շուտով չի կատարվեր, այդ պատճառով մարդկանց որդիների սիրտը չարություն ունենալու փափակով լեցված է։ Գենշ գործերի վճիռը։ Հիմա սիրելի եղբայրներ քույր, բայց ինչի էին այդ հոգիները սեղանի տակ։ Գիտեք, սիրելիներս, Ղևտացների թղթի մեջ կարդում ենք Ղևտացների 9-րդ գլխի մեջ 9-րդ խոսքում կարդում ենք հետևյալը, Ղևտացների։ Ուրեմն, երբ որ զոհասեղանի վրա զոհ էին մատուցում, այդ զոհի արյունը թափվում էր սեղանի տակ մի մասը։ Մի մասը, ասենք Ահարոնը, պիտի վերցներ մտներ սրբության սրբոցը։ Ես այդ տեղը կարդամ Ղևտացների 9-րդ գլուխ 9-րդ խոսքը։ Ուրեմն ուստի Ահարոն 8-րդից եմ կարդում։ Սեղանին մոտեցավ եւ իրեն համար եղած մեղքի պատարագին զվարակը մորթեց եւ Ահարոնի որդիները արյունը մոտեցին անոր ու անիկա իր մատը արյունին թաթախեց ու սեղանի եղջյուրներու վրա դրավ եւ մնացած արյունը սեղանի հատակը թափեց։ Սեղանի տակը թափեց։ Հիմա իսկ բանի Ծննդոց 4-ի 10-ում մենք կարդում ենք Աբելի արյան մասին, որ Աբելի արյունը, որ կարդամ, որպեսզի ավելի հստակ լինի, դիպուկ լինի։ Ծննդոց 4-ի 10-ը, եւ Տեր Էսավ, երբ որ սպանեց, ասենք, Կայեն Աբելին սպանեց, ասում եւ Տեր Էսավ, ինչ էր իր քո եղբորոդ արյունին ձայնը գետնեն ինձի կբողոքե։ Եվ հիմա դու անիցալ ես երկրիրա, որ բերանը բացավ եղբորոդ արյունը քո ձեռքդ ընդունելու։ Այսինքն Աբելի արյունը գետնից բողոքում էր Աստծուն։
Հիմա այդ հոգիները ինչի էին սեղանի տակ։ Նրանք զոհ էին եղել, ինչպես զոհին, Աստծուն զոհին, Աստծու համար զոհվելու անասունին բերում էին սեղանի վրա եւ այնտեղ մորթում էին կամ ողջակեզ էին անում եւ արյունը տապում էին սեղանի տակ եւ այդ արյան մեջ կյանքն էր, չէ, կենդանիների մարմնի կյանք արյան մեջ է եւ անգամ Աբելի արյունն էր գետնի տակից բողոքում։ Ուրեմն նրանք ինչ էին այդ հոգիները։ Ինչու են սեղանի տակ ասվում։ Ինչու է ասվում սեղանի տակ, որովհետև նրանք գլխատված էին, նրանք ասենք սպանված էին Քրիստոսի վկայության համար եւ դրա համար նրանց արյունը կարծես անալոգիայով սեղանի տակ էր թափված, այսինքն նրանք զոհ էին եղել եւ դրա համար այդ հոգիները բողոքում էին, մինչեւ երբ չես դատեր, բայց իրանք ոչ թե իրանց համար էին բանանում, որ իրանց դատողներին նկատմամբ վրեժխնդիր լինի, այլ երկրի բնակիչներ են, մենք կարդացինք, չէ, ինչու մինչև հիմա երկրի բնակիչներից մեր արյան վրեժը չես պահանջում։ Այդ հոգիները որոնք էին, ես կարծում եմ, որ ամբողջ պատմության մեջ, ուրեմն երկրագնդի ամբողջ պատմության մեջ զոհված, Աստծո համար զոհված հոգիների արյուններն էին։ Հիմա սիրելիներս, Տերը մեզ ասում է վրեժխնդիր մի եղեք։ Երբ մենք վրեժխնդիր ենք լինում, մենք չենք թողնում Բարսիալի որոշմանը, որ Աստված որոշի, քանի որ ինքն է վրեժխնդիրը, ինքն է որոշող է, ինքնահատուցող է։ Պետք է հիմա սիրելի եղբայրներ, քույրեր, ներենք թե վրեժխնդիր լինենք։ Աստծո խոսքը ինչ է մեզ սովորեցնում։ Ներել թե վրեժխնդիր լինել։ Պետք է ներել եղբայրներ, քույրեր, եւ համբերել, վրեժ չլուծել։ Ով չի համբերում, նրա մեջ Աստծո սերը չկա։ Չէ որ Աստված մեղավորի կորուստը չի ուզում։ Ինքը Աստված ինքն է որոշում, որ օրը, որ ժամին հանկարծ լինի, թե հանկարծ չլինի, այդ բոլորը Աստծո գործն է։ Բայց մենք մեր կողմից, եթե մեկը մեզ վիրավորում է, մեկը մեզ գործից հանում է, մեկը մեզ չարախոսում է, չգիտեմ, ինչ որ վնաս է տալիս մեզ, մենք պետք է ինչ անենք։ Մենք ինչպես Թեսաղոնիկեցիս թղթի մեջ նորից եմ կարդում այդ համարը, երկրորդ Թեսաղոնիկեցիս առաջի գլուխ 6-8 համարներում այսպես է ասում. Ուրեմն, քանզի Աստծո առջև իրավունք է ձեզի նեղություն տվողներուն նեղություն հատուցանը, սա Աստծո իրավունքն է, ոչ թե մեր իրավունքն է։ Եվ ձեզի նեղություն կրողներուդ, ով որ կրում է նեղությունը, մեզի հետ հանգիստ Տեր Հիսուսի երկինքեն հայտնվելու ատենը իր զորավոր հրեշտակներով։ Իսկ ով որ կրում է նեղությունը, նա մտնում է հանգստի մեջ։ Եվ միտեղ էլ կարդամ առաջի Կորինթացիս 6:7-ը, նույն միտն է արտահայտում այստեղ, առաջի Կորինթացիս 6:7, տեսեք ինչ է ասում։ Ուրեմն այստեղ Պողոս առաքյալը ասում է հետևյալ խոսքերը։ Ուրեմն առաջի Կորինթացիս 6:7 Արդարե բոլորովին հանցանք մնա այս ձեր մեջ, որ իրարի հետ դատեր ունիք, ինչու մանավանդ դուք անիրավությունը չեք կրել, ինչու մանավանդ դուք զրկանքը չեք քաշել։ Ուրեմն Աստծո առաջ ինչ է, բոլորովին հանցանք է։ Սա ձեր մեջ հանցանքը, որ իրարու հետ դատեր ունենք։ Եթե ես եւ իմ եղբայրը, ասենք Սոս եղբայրը, մենք իրար հետ դատեր ունենք, սա իմ համար էլ է հանցանք, իր համար էլ է հանցանք։ Անկախ նրանից ով է մեղավոր, ով արդար։ Ինչու համար է հանցանք, եւ իմ համար եւ իր համար։ Լավ ենթադրեք Սոս եղբայրը ինձ նեղություն ա տվել։ Հիմա ես պետք է վրեժը լուծեմ։ Եթե ես վրեժը լուծում եմ, նշանակում է ես դառնում եմ սովորական մարմնավոր մարդ, ոչ մի ձևով չեմ տարբերվում հոգևորից։ Բայց Աստծո խոսքը ասում է, որ եթե արդարև հանցանք մնա, սա հանցանք է իմ համար, եթե ինքը ինձի անիրավություն է արել, ես ինչու այդ անիրավությունը չեմ կրում, ինչու ինձ նեղություն տվողներուն չեմ համբերում, որպեսզի մտնեմ հանգիստը։ Նեղություն ա տվել, Աստված ինքը տեսել է այդ որ նեղություն ա տվել։ Ուրեմն Տերը գիտի այդ դրա պատասխանը երբ տա։
Դրա համար ասում է, որովհետև գեշ գործերի վճիրը շուտով չի կատարվում։ Մարդկանց որդիների սիրտն էլ չարությունն էլ ու փափակով լեցված է, բայց կատարվում է, չէ՞ գեշ գործերի վճիրը։ Շուտով չի կատարվում, բայց կատարվում է։ Ուրեմն սիրելի ժողովուրդ, ինչպես որ Դավիթի ծառաները, Դավիթի զորքի մարդիկ, Դավիթին ասում էին, ահա Տերը քո ձեռքն է մատնել քո թշնամուն։ Հիմա արի այս թշնամուն վերացնենք, պրծնենք։ Բայց Դավիթը այլ կերպ էր մտածում։ Այսօր կարող է, եթե մեկը ձեզ վիրավորել է, եթե մեկը ձեզ ուրեմն ասենք թշնամություն արել, ձեր կողքի ժողովուրդը, ձեր մարմնավոր մարդիկ, որոնք ձեզի խորհուրդ կարող է տան, նրանք կարող է Դավիթի ծառաների նման քեզ ասեն. դե հիմա տես այդքան բան է քո գլխին արել, դու մի բան էլ արա, որ սիրտդ հանգստանա։ Բայց ոչ, սա հոգևորի մտածելակերպ չի։ Մարդիկ ձեր կողքի, մարդիկ ձեզ կարող են մարմնավոր խորհուրդներ տալ եւ ասել, որ ով որ քեզ վատություն արել, մի բան էլ դու արա, որ սիրտդ հանգստանա։ Բայց դա ընդհանրապես սիրելի եղբայրներ քուրեր, չարության փոխարեն չարություն հատուցանելն է։ Բայց ասում եթե սովածա քո թշնամիդ, հաց տուր իրան, եթե ծարավա, ջուր տուր իրան, զայս ընելով ինչ կանես, նրա գլխին կրակի կայծեր կդիզես։ Չարին հակառակ մի կենակ, հապա բարիով հաղթեք չարին։ Ուստի պետք է որ սիրելիներս մենք սովորենք, ոչ թե վրեժխնդիր լինել, այլ ներել։ Դրա համար պետք է ինչ։ Ես պետք է համոզվեմ, հավատամ։ Նախ առաջինը, որ Աստծո խոսքը իմ համար է առաջինը։ Կենթանի է Աստծո խոսքը, ճշմարիտ է, եւ դա իմ օգուտն է, ոչ թե իմ վնասն է։ Աստծո խոսքը կատարելով ես ոչ թե վնաս եմ կրելու, այլ ոչ թե վնաս եմ կրելու, այլ օգուտ եմ կրելու։ Ուրեմն թող Տիրոջ անունը փառավորվի, սիրելի եղբայրներ քուրեր, որ մենք երբեք վրեժխնդիր չլինենք։ Բայց սեղանի տակի հոգիները նորից եմ կրկնում, նրանք ոչ թե իրանց ազնական բանի համար էին, ասում ինչև երբ չես դատել, այլ ընդհանուր, որ Աստված պիտի դատի մեծ պոռնիկին, Աստված պիտի դատի համաշխարհային այդ սուտ եկեղեցուն, կեղծ եկեղեցուն, եւ Աստված պիտի դատի, այո, սուրբերի արյունները թափողներին պիտի դատի, եւ նրանք ասում էին ուղղակի Տեր, հիմա երբ պիտի դատես դու վերջապես։ Թող Տեր օրհնի սիրելի եղբայրներ քուրեր, սրտանց ասենք փառք Տիրոջը։ Նրանք գլխատվել էին, նրանց արյունը սեղանի տակ էր թափել։ Մենք էլ պատրաստ լինենք Տիրոջ համար գլխատվելու, Տիրոջ համար մեր արյունը թափելու պատրաստ լինենք։ Եվ այնտեղ հետարքիր ասում է, քիչ մնալ հանգչիկ, այսինքն մի քիչ էլ հանգստացեք, հանգիստ եք, չէ՞ իման, արյունը նրանք թեպետ զոհվել էին, ասենք, բայց ասում է, մի քիչ էլ հանգչեք, այսինքն մի քիչ էլ հանգստացեք, մինչև որ ինչ լինի, սպանվողների թիվը լրանա։ Ուրեմն նրանք հանգիստ էին այդ ժամանակ։ Օրհնյալ է Տիրոջ անունը։ Մենք հիմա կարող անեղություն կրենք, բայց հետո ինչ դիլեք, մտնենք հավիտենական հանգիստը։ Ուստի, եթե մեկը հիմա այս դալիճի մեջ ունի իր սրտի մեջ ինչ-որ մի բան, որոշում ունի, որ ինչ-որ մեկ իրան վիրավորել է, կամ ինչ-որ մեկը իրան թարս է խոսել, կամ չգիտեմ, ինչ-որ վնաս է տվել, եւ իր սրտի մեջ որոշում մի ինչ-որ ձևով հատուցի, այսօր թող որոշի, որ ոչ թե լինել վրեժխնդիր, այլ լինել ներող։ Եվ Տերը ձեզ կհատուցի։ Դավիթին ինչ արավ, Սավուղի ժամանակն եկավ եւ Տերը վերցրեց եւ Դավիթը դարձավ թագավոր։ Թող Տիրոջ անունը փառավորվի, սրտանց խնդրենք Տիրոջ ողորմությունը, որ Տերը մեզ սովորեցնի ոչ թե վրեժ լուծել, այլ ներել։ Կանգնենք աղոթքի։